Իջևանից հյուրեր ունենք։ Այս պես Louis Vuitton-ը հագել։ Հա։ Հա, դե։ Դե եղած մի անգամ։ Հետևող է։ Մեր ամուսնության 37-ամյակին շարունակ միջոցառումներ։ 37 տարի առաջ ամուսնացան։ Դրա համար ծնվեց այս գեղեցկուհին։ Այո, ինչ ասում պապատ, ասում է 37 տարի։ Ո՞վ թվերը խառնել է իրեն։ 3 տարի հետո եմ ես ծնվել։ Հա։ Բա։ Վալուս ցավոտ տարի, ոնց ինչ է։ Երաժիշտները լավ են, տեսնում թե Էսա, տես ինչ երաժիշտներ ալնելու։ Հա։ Լավ, այսօր քեֆ պետք է անեն։ Այո, այո, այո։ Արարատ նուրա բա։ Այս աղջիկներն են, թե երկուսը Սաղի հեռվից հետևել եմ, ճանաչել եմ։ Բա։ Οι όμορφοι ψηλοί. Εδώ είναι το χωριό μου, εδώ γεννήθηκα. Εδώ είναι. Θα δεις τι ωραία είναι εδώ. Είναι πανέμορφο. Բարև ձեզ։ Είδες, τα αρμενικά του. Տեսել եմ շատ։ Նվերը մեր Չասես փեսա։ Չասես տեղանում է։ Այլի ասես փեսա։ Ուզում է իջնել, չի իջնում։ Չես ուզում իջնես։ Է? Ինչ սիրուն ա մազերդ։ Շատ սիրուն ա։ Այ գնանք այնտեղ ներս է, այնտեղ բան կա։ Ժողովուրդ, ոչ մեկի մոտ տենց չի եթում, ինչքան մամայի մոտ է։ Ասկի պապայի մոտ էլ չի եթում տենց։ Մեր, տես մամաս ոնց է։ Սիրուն աղջիկ։ Մամաս պիտի մանկապարտեզ բացի։ Այ էլի։ Հələ հոտ քաշի։ Մեր հոր ճոճանակը։ Մեր էլի մեծ ձեռով է սարքել, բայց շատ մարդու է բռնի աշխատացրել, էլի, որ իսը սարքի։ Ինչ սուրբ պատվախտը։ Վալոդ ջան։ Մեր պապի սարքած տաչիլոն, Բա։ Սամվել պապի։ Սամվել պապի սարքած։ Պապին նստել է, ասի, Այսօր ստեղ ենք անելու կնունքը, նշելու ենք, ուրախանալու ենք մեր լավ միջավայր, մեր բարեկամների օբյեկտն է։ Միրգն էլ ծառի վրա։ Միրգը չեն քաղում, թողում են, որ հյուրերը ուտեն, օգտվեն։ Հենց առանձին տեղեր էլ կա։ Մենք այդ 2015-ի տակից դուրս եկանք։ Միշտ էլի Լոմոյի մասին, որ գալիս էր տունը, դե ես Նիկոլի տունը, ասում էր, մամա, Մտանք զալը։ Բարև ձեզ։ Բայց դե անգի մարդ կա։ Բարև ձեզ։ Բարև, երեխեք ջան։ Դենա քանի հոգի ենք տեղավորվում։ Կարասներ։ Չորրորդ համարի սեղանը։ Լուսը վառվեց։ Իջևանի հյուրեր եկան։ Լուսո մի հատ ակնոց տեսվել, Լուսո տե բանի վրա է, դինամիկի վրա է։ Տաթևս։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարով եք եկել, ո՞նց եք։ Լավ ենք։ Տեսել եք, անունդ ո՞նց է։ Անունդ ո՞նց է։ Ռիմա է։ Ռիմա է անունդ։ Այ աղջիկ։ Այսօր էտանք կենանք հələ ոնց ենք կազմակերպում քեֆ անենք։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարով եք եկել։ Բարև քրիկ ջան։ Ես պճուրի անունը ոնց է։ Սոս։ Սոս ջան։ Սոսը պապի անունը։ Շորս փոքր։ Բարև ձեզ։ Հեսա երեխեք ջան, հերթով կծանոթանանք։ Հա։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ գործ բռնել ենք Աստծով այսօր։ Բարև եղբայր։ Հեսա կծանոթանանք կամաց կամաց, անփեր եղեք։ Չվռազես, մեկը չենք հիշի անունները։ Կան մենք կայնել, որ իմանանք ավտոն չկայնի տենց տեղ։ Է, երևի էլի։ Ավտոն պիտի բերեք։ Ավելի լավ է մտնին դե։ Մտնին դե, բանի, լվացելու տեղը։ Կամ ստե։ Բռնեք, էդի կփախնի։ Բարի օր, եղբայր։ Մաջան, մեր վերցրել, որ կոֆեն ես վերցնում։ Դառն եմ ուզում ես, դառնա, չէ՞։ Սաղ էլ դառնա, հա։ Արեք, երեխեք ջան, արեք։ Արեք, տեղերը սահմանափակ է, ով է կոֆե խմում։ Դու հազար բարի ձեզ։ Ես Արարատի քույրիկ։ Վա, ինչ լավ է, որ դա։ Կամաց, կամաց, բայց վրաց վրաց չասեք, ես չէ կմոռանանք ես։ Ես գիտեմ, ես ձեզ բոլորի պես Բարև, բարև, երեխեք ջան։ Հեսա ողջաբերձ են գրուպը, հեսա գաստեն։ Բարև ձեզ։ Եսա, անո привет։ Ինչ կա, լավ ես։ Ես էլ հորքուրի աղջիկն եմ նայել։ Հորքուրի աղջիկը։ Մեր արդեն լավ ընկեր, Արարատ էլ մեր աղբերն է։ Գիտեմ, գիտեմ։ Առանց քույրիկս։ Ինչ կա, ոնց է։ Է, դուք էլ եք նոր տենում իրար։ Ավտո, սենց չեք տեսել երևի։ Չէ։ Տարբեր ավտոների Տարբեր ավտոքերի մեջ ենք եղել։ Քանիսին եք դուս եկել այնտեղից։ 11-ին։ Լավ է, շուտ եք եկել։ Հələ Սևանում կանգնել ենք։ Հա, հələ մի բան կան։ Չէ, լավ եք եկել, լավ։ Այդ շոֆերի չփոխեք։ Լավ է բերում։ Կարմիրը կարմիրի հետ ես բռնցրել ոնց որ, հա։ Շատի չէի։ Բարև, աղբերս, ապրես։ Ապրես, Մարսյան ջան, ապրես, ցավոտ։ Լավ ես, աղբերս։ Ապրես, ցավոտ։ Էդ մենք հեսա բան անենք, երեխա կնքենք, գանք։ Հա, ով որ էլ քավորն է։ Լավ է, աղբերս, լավ է։ Հեսա գա, մտնի տե։ Գերեզմանոցը, հա։ Տեսա՞ր, Զոյ։ Հա։ Այսինքն գազելը ցակայանն է։ Հա, ուղազը դեմը տա, ասում ես։ Հա, ուղազը։ Հա, դե արի հեսա ես տե կայնած եմ, ուղազից։ Ագլիճ, հա, Ագլիճ։ Հա, հա, ինձի չես տենում դու շոշի վրա, Արմեն։ Դե արի ստե կայնի։ Ինձ մի քիչ սենց արա։ Լավ, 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 լավ։ Լավ, եթում ենք մեկ այս, եթում ենք։ Ոսխոր ասել, յասած պիտի Է, պենդել է պա կեֆևգում է։ Լավ, մեկ նամազեցուն է ոլի։ Լավ է, լավ չէ մտնեմ մեջ։ Արի մտի մեջ, հա։ Արի Հեսա մի հատ իջնենք։ Հա։ Яшо, Թեոֆիլե, ясас պետյա, պույստե պետյա, մուլիպսատե, հետո ինտո խորիոմ, հետո գենետիկա։ Էվե։ Ադե, բես մեզա մեդալ հակատերիս։ Մտի, մտի, մտի։ Հետ գնա, հա։ Ցինք։ Այսա թող բան անեն։ Հավաքվենք, եթանք։ Լավ, Արմեն ջան։ Չեմ, ավատը չի գալի, որ դու պիտի գաս տե։ Ինչ ես բերել։ Օրո, ծիրանը, ծիրանը։ Բարի գալուստ, ախպերս։ Ոնց ես։ My friend. Ոնց եք։ Տեոն, Տեոն։ Տեո, Տեո։ Բարի։ Վիվի։ Να είσαι καλά, κορίτσι. Να χαίρεσαι το παιδί. Τέο. Να χαίρεσαι το παιδί. Να χαίρεσαι το παιδί. Τότο, είσαι Τέο. Τότο. Καλοφωτισμένο να είναι. Να έχει υγεία. Πες τα του ανθρώπου. Εδώ είναι το χωριό μου, εδώ είμαι στο σπίτι. Εδώ είναι το σπίτι του. Δεν είναι σπίτι, είναι όχι. Το παιδί μένει από εδώ 200 χιλιόμετρα μακριά. Ես ինչ ենք անում, իջացնում եք, թե Πώς λέγεται το παιδί? Իրանք են այցելում այսօր։ Hello. Πώς το λένε εδώ, δεν ξέρω. Δεν θυμάμαι κι εγώ. Της βαλίτσες να βγάλουμε εδώ. Μετά στο τέλος θα βάλουμε στο δικό μου. Այսօր կիրակի է, տերևս որ դեռ ավտոներ է շարված։ Մեր հրաշք անձնավորություն։ Առանց ինձ ուր է իր։ Ռուսիա ջան եկա, Ռուսիա ջան, պրիվետ, ցավդ տանեմ։ Այ Ֆեջա, այսա կայնեմ հետևը տատը։ Գեղարդում էլ հանդիպեցինք մի խոսքով։ Անպայման, մենք ամեն տեղ, մեր գործն արդար է, մենք ամեն տեղ պիտի հանդիպենք։ Մեր գործ արդար է։ Ասում է, երկու հոգի որ արդար են իրար հետ, երրորդն Աստվածն է։ Այո։ Լուսինե ջան, ցավդ տանեմ, ոնց եք։ Լավ, ջիգեր։ Բարի եկա, ձեր նպատակների։ Ո՞ւր է մեր հիմա գալստուկով ախպերը։ Գալիս են, հետևն են։ Բարև հարսիկ ջան։ Բարև մերոն ջան, բարև Ֆելիս։ Կայնեմ սա հետևը։ Բարև մի քիչ եկում կայնեմ մտե։ Հաց հաց։ Քելե կետան, սարս բալուս։ Դες որ բան անենք, նազնաչենի անենք, սենց չենք հանդիպի։ Հա։ Դեն ասես ինչ սիրուն աղջիկա։ Դեն ասես ինչ սիրուն աղջիկա։ Շատ սիրուն է։ Ֆելես։ Խալա տես է, ինչ ենք դարձել։ Վայ, սև ենք հագել մենք։ Եղբայրս ցավը տանը։ Ասենք բալուս։ Պամե։ Հելում է կամաց։ Մի քիչ սե ոտներս կախցեն, թող սավեր գնա։ Հա, մի քիչ բան է, ուղղակի մեկը եթա, ասի որ ստեղ ենք, էլի ուշացած չլինի, էլի։ 2.5 է կակրաս։ Հələ, Տաթև ջան։ Հələ, ինչ սիրուն է բոմբոնիերն։ Տարոսիկ։ Բնությունը հրաշալի։ Իրոք Աստված կա, Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Պիտի գրկեմ։ Պիտի գրկեմ։ Առանց գրկել ոնց լինի։ Ոնց եք։ Որտեղ եք ապրում։ Ֆրանսիա, ցավը տանեմ։ Աստված բոլորի հետ։ Ֆրանսիայում եմ։ Բոլոր Ֆրանսիայի բնակիչներին բարև ձեզ։ Ես Ֆրանսիայից եմ։ Ժորժին մոտիկ եք ասում։ Լեոնից եմ ես։ Երևի, հա, մի քիչ, երևի մենք մեջտեղ Ամբողջ օրը տղես լուսը Մեր բացվում հողոր է։ աղջիկն է մոտիկ Լեոնին։ Հա։ Միացնում եմ, մամա ասում է, էլի տղերքից։ Քեռակին կայրի նկարեմ ձեզ մի հատ։ Նկարի Մեծ քեռակին։ սիրով ցավը տանեմ։ Արի։ Քեռակին սա պելանտան է, Քեռակինի հետ նկարում ենք։ Ոյ, խանտան։ Ա, դուք ֆրանսերեն արդեն իրար հետ լավ է, նորմալ է։ Ձեր ճանապարհով եմ եկել։ Ես Էս ուրախ եմ։ ամեն ինչը որ տեսել եմ ստեղ, Անդրուզիա ջան։ Ջան, ջան։ Տենում էի ամեն ինչը, ասում էի Աստված ջան, կլինի օր, որ ես գամ։ Տղես Գերմանիայից եկել է կիրակի օրը, Ահա։ ամսի 9-ին։ Մամա ասեց, արդեն հոգնեցի քեզ։ 30 տարի չի եկել։ 30 տարի չեմ եղել։ Ինչը փոխեց, բա ինչ ելա որ եկար։ Այ դուք, երթվում եմ, էմայ, էն Էման իմ քուրես, Արմինե, Վերևը Լուսինե, կնի։ իմ աղջիկներս։ Վերևը կնի արդեն։ Ասում էի Աստված ջան, կլինի տենք, որ ասեն ձեզ բացեցի, կիրակի օրը խոսացել ենք, ուրբաթ օրը տոմս առաջացրել։ Ապրեք, ապրեք։ Ես ուրախ եմ, որ ինչ որ մի դեր, Ողջաբերդում իմ խնամիս էր։ որ մի դեր խաղացել ենք, որ դու հայտնվել ես այսօր ստեղ, մենք հանդիպել ենք իրար, եթե պատահական չէր։ Շատ ուրախ եմ, Իրոք շատ։ որ Աստված գոյություն ունի, շատ շնորհակալ եմ։ Ժողովուրդ, մի հատ տոմս այրի դրայլած ինչ առեք թրեք։ Առեք թրեք, եղած ինչ Արեք հանդիպենք ստեղ։ Վայ Հաջատ ջան։ Հա ջան։ Շատ շնորհակալ։ Էս էլ Վայ, բարև ձեզ։ Որ Ես Ֆրանսիայում եմ հիմա գտնվում։ Ուզում էի, ամաչում էի ձեզնից անգահայի գիտեի Ալիկի ամուսնությունն ա։ Ուրախությունով երջանիկ։ Շատ մերսի, քուրես։ Շատ լավ։ Ունեմ աղբեր ջան, քեզի, եթե ժամանակ ունենաք, հնարավոր է մամա ձեր հետ մի ժամ հանդիպի։ Դուք զբաղված եք, ժամանակ ունեք։ Հիմա այս կնունքի այս արարողությունը երբ ինչքան վաղ, այդպես չեմ կարող ասեմ, էլի, որ ժամին որտեղ ենք լինելու։ Գնացեք նա վերև։ Մենք արդեն 5 րոպե ուշացել ենք, եթանք ներողություն խնդրենք։ Եթե մենք կնքվես դու դառնա այ քրիստոնյա։ Անդ Ավտոին Պոլինա օշ։ Ստե տաք ա, չէ՞։ Դռան մոտ սպասեք։ Թե մտնում եք, մտադրություն անում եք, անում եք, գնացեք, всё, պետորներ եք։ Tamam։ Եղավ, ջան, բոլորս միասին ենք, եկեղեցում ենք, մեր բալիկը կնքության արարողության համար։ Դրա համար բոլորս միասին տերունական աղոթքով սկսենք արարողությունը։ Պատրաստ եք։ Մենք հայր Ես եմ։ Դուք եք։ Լավ, գտնվայրը դուք եք։ Կարող եք կանգնել տալիք մյուս կողմում, ես Մնաս դուս ա։ Ոչ, ոչ, Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս է, Սուրբ Եղեցի անուն քո։ Եկեղեցի արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, հաց մեր անամազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպանդիս մեր, որպես եւ մենք Արանաց եւ սրբալուս մյուռոնաց եւ աղուրը շնորհի, Ավա Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբո, Ալլելույա, Հոգւոյն Սրբո, այժմ եւ միշտ եւ յաւիտեան։ Ջուրս այս նշանով։ Սուրբ Խաչից եւ Սուրբ Ավետարանաց եւ սրբալուս մյուռոնաց եւ աղուրը շնորհի, Ավա Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբո, այժմ եւ միշտ եւ յաւիտեան յաւիտենից։ Ամեն։ Առաքելո Իջանելով մեծազեն իջմում ի բարձրանց, ինվանություն լուսո պայմանազինյաց անկիզերես աշակերտ, միշտ դեռ նստեին ի սուրբ Առաքյալ դարբեցան անմահական բաժակալ, եւ Առած Քրիստոսի քո, եւ քեզ հզորիդ եւ միացնի որդվո քո, եւ ազատիչ Սուրբ Հոգվույդ, վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Հավատք, հույս, սեր եւ մկրտություն։ Մկրտվել եւ արդարանալ, սրբվել մեղքերից, ազատվել դևերից եւ ծառայել Աստծուն, ըստ հավատոց քոց եղեցի քեզ։ Ամեն։ Ամեն։ Խաղաղինս Աստծո եկյալ երեխայութենի մկրտություն, մկրտյալ Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբո, գնյալ արեամբ Քրիստոսի ծառայութենէ մեղաց, ընդունի զօրթեգրություն Հորեն երկնավորի լինել ժառանգակից Քրիստոսի եւ տաճար Հոգւոյն Հերը ավելի լավ հասկանում։ Որից կիլո կա, չէ՞։ Ապրի, շատ ապրի։ Լավ, այդ դրա համար երեխեն չի լացում։ Այլ մի ասա, ինչ ասա։ Միշտ կապել ում պատահական բան չի։ Որ խնդրեմ ալիքով անեք, որ ես դե դիմաց կամ որ ես կարեն, ես ավելի մյուրում եմ միշտ կլինի։ Շարոն Հիսուսի Քրիստոսի հերյալի վերակով ունի երկնավոր պարգևատ անապահովանության։ Ունի Շարոն Հիսուսի Քրիստոսի լուսավորեսի զաչս քո դիմերպես օծումը սրբության եւ Քրիստոսի Աստվածային սիրտ սուրբ հաստատեսի Քրիստոս Աստուած մեր, հոգևոր օրհնութեամբս խաչիս զայս մկրտութեան, զի որ զգեսցէ սա, մի՛ իշխեսցէ մերձենալ ի սա չարաղան դիւած կամ կախարդած, այլ ամրացեալ զօրութեամբ սուրբ խաչի քո փրկեսցի յամենայն որոգայթից սատանայի, եւ քեզ վայելէ փառք, իշխանութիւն եւ պատիւ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Քեզ խաչի։ Կեցո Տէրը ժողովուրդս քո եւ օրհնեալ արարողությունս քո, հովիա եւ բարձրացես մինչեւ յաւիտեան։ Հիմա խնդրում եմ ետ կանգնենք, վերջ, գնում ես, բան ես, գնում ես։ Ինչպես ուզում կանգնել։ Զավակ, ուխտի զավակ եւ լինի արժանի զավակ նաև մեր Սուրբ Եկեղեցուն եւ մեր ազգին, դա բանիկ ունեք, պահենք, պահպանենք աչքի լույսի պես, վստահ եմ, որ իր միջոցով Աստված ձեր բոլոր նպատակները պիտի իրականացնի։ Հայր ջան, իր կյանքում ներկա եղեք, ինքը ձեզ տեսնի, կիմանա եկեղեցի գնալու ժամանակն է։ Պիտի միասին գնաք սրբավայրեր, իրեն աղոթքներ սովորեցնեք, պիտի աճենք եւ աճեցնենք, սովորենք եւ սովորեցնենք, որ մեր սերունդը լինի շատ ավելի լավը, քան մենք ենք, ժողովուրդ։ Դե հաջողած կլինենք, թե իբրև ծնող, իբրև հոգևոր ծնող։ Իմ շնորհավորանքները ամենքին, աչքերից Շատ մերսի։ Մյուրոնի մեջ բալիկը, այսօր առաջին օրն է, վաղը չէ մյուս օրը, երրորդ օրը կլրանա։ Մենք հայր ջան, մենք համար, եթե հնարավորություն եք միասին հանդիպելու, տանը կլիան հանդիպեք, բալիկին մի ամանու մեջ պատում ջուր կլցնեք, կլվացացնեք, լվացացնեք, մի քիչ չորացրեք, վերջում ջուրը մատնում եք, սարերի Եվա, Եվա, վերջացա։ Ապրեք, Ոնց ես, կարող եք Լավ է։ Չկա, ոչ Ելնենք դուրս։ Ժոնա։ Ոնց ես։ Գնաց։ Ելնենք դուրս, մայր։ Շնորհավորեցինք, ելնենք դուրս։ Ես ուր եմ նրանց ասել։ Հա, եղբայր։ Գնացել ներսը ցույց են տալի։ Հա, մեր հովը խավորն ուր է։ Խավոր պրծավ, խավոր, շնորհավորին գնան։ Տարասն է, տարասն։ Տեսում են կեսը տարան, ասես չես կեսը կորը։ Թող մեր դուրսը տանում են։ Ստե կապ չկար, վիդեո եք, եկեղեցու մեջ պաչել է, լուս արի մոտ, լուս, լուս, լուսին է, արի, արի։ Դե գնա հարմար կողմ։ Բացուշվենք, էլի։ Եկեղեցու մեջ պաչել է, ինչ շատ է։ Ինչ է, Հա, չի, չասեց։ Մի անջտի, մի անջտի, մի անջտի։ Օ, բարև։ Այնտեղ, բայց այնքան մարդ կա, այն առվը որ Հայ, հեսա որ մտնեն հարսանիքը, հեսա որ մտնեն իրանք հարսանիքը սկսեն, իրանք Հայաստանից երբ ես գնում։ 25-ի գիշերը։ 25-ին։ 24-ին չէ, դա մարդուն։ 24-ին եթենք Լենինական պիտի գաս։ Չէ, մեր Համլետը չես նայում։ Ահա, դուք լուրջ մոտիկացել եք։ Ա, Սալոնիկ ես։ Հա, լավ է։ Սալոնիկ հանգիստ է։ Աթենք բանա, շատ արժի։ Ոնց որ Լենինական Երևան։ Հա, լուրջ, այդքան հանգիստ է։ Ելենք մի հատ ուր է Թեոֆիլոն, տանեմ վերևը ցույց։ Ուր է մեր խավորը։ Խավորը ներսն է, ոնց որ։ Խավորը Դուրս։ Ոնց է չկա։ Ով Գեղարդ չի եկել, Նուր ջան, արեք մտեք ստեղ, տեսեք, մենք հիմա քարի մեջ ենք, այս մեծ քարը։ Հիմա ստե μέσα στη πέτρα. Η πέτρα είναι σκαλισμένη. Όλο αυτό, εδώ αίθουσα, εκεί αίθουσα, πέρα, παραπέρα αίθουσα. Είναι τεράστια. Βλέπεις, είναι, δεν έχει. Τίποτα, ναι. Από κάτω ξεκινάει, ναι, είναι σκαλισμένο. Θα σου πω τώρα εκεί, θα πω που είναι η τρύπα και δεν είναι μόνο αυτό, είναι δεύτερος, υπάρχει και δεύτερος όροφος. Πάμε τώρα στο δεύτερο όροφο. Ո՞ն բերեցիր մեզ, մի հատ մոմ վառենք, ելնենք վերև, վայ, Մահակ ջան, привет։ Πού είναι Θεόφιλος, Վահակ։ Α, εκεί είναι. Ναι, ανεξάρτητος είναι αυτός. Απ' έξω. Թող երեխի Սուրբ Մերոնը ընդունելի լինի։ Ես մեկը վառեմ մեր հետևորդների համար, ովքեր որ հնարավորություն չունեն այս պահին հայրենիքում մոմ վառել։ Տակը կրակ կա, տաքացնում է, ինքը հանում է։ Վիվի, εδώ είναι είσοδος. Από εδώ ξεκίνησαν και σκαλίσανε. Εδώ βλέπεις το βουνό. Θεόφιλε, Θεόφιλος. Από εδώ, εδώ ξεκίνησαν και σκάψανε, μπήκανε μέσα. Πάμε μέσα. Είναι, βλέπεις το βουνό, η πέτρα αυτή. Έχει γίνει εκκλησία. Κέλλη, πάμε μέσα, μετά θα βγεις. Հիմա ժայռի մեջ ենք, էլի մենք։ Τώρα είμαστε μέσα στην πέτρα. Το λέει και μέσα στο guide, σίγουρα. Ναι, πάμε, γιατί τραγουδάνε μέσα. Բռնի երեխի, աղջկա ձեռ։ Մի րոպե լույս գցեմ, որ չընկնենք։ Այստեղ։ Πάμε. Նկարվեցիք։ Մրսար։ Αυτά σου μείνανε, ρε. Εσύ τα κουβαλάς αυτά. Βέβαια, αν δεν βοηθήσουμε εδώ, τι ήρθαμε μόνο Ένας να πρέπει να κοιτάμε. Βοηθάει τον άλλον. Για πάμε, δεν ξέρω πού πάω. Ա, չէ, բացեմ, եթանք, ա, ինչ ես անում։ Արեք, դե գալու տեղ չկա, է։ Սամարայի մեր բարեկամներ երեխուն ամուսնացել եք, բախտավոր լինի, նոր հանդիպեցինք։ Զարա քույրիկ, այս ինչ տիգա ենք արել մենք ստե։ Լավ է, դուք եկաք նստաք, լավ արեք։ Ա, ինչ։ Բացի հա։ Օպ, բոլորը մեջն են։ Ես հետևին է հիմնա, բայց եմ մնացած չեմ ամ։ Ամաս ուղարկում է այդ ամեն վերջի մորքուրից կաթա բերել։ Այդ ամեն վերջի մորքուրից կաթա վերցը։ Մի հատ գացա տուր։ Արի մեկ հատ էլ ես։ Հələ ես մեկը կային տանեմ թող ուտեն։ Ասես դու ամեն օր ես քեզ տենում։ Ես քո ցավը տանեմ, լավ ես անում։ Ամեն օր քո աղոթքում դու խոսում ես, աս դու Կեռնեցի։ Կեռնեցի եմ, Կեռնեցի։ Բաբի Միրոյի թոռն եմ։ Ձունիկի, ձեր գեղի Ձունիկի աղբոր տղեն։ Հա, Ձունիկի տիսուրիս աղբոր։ Ահա։ Ես էլ իմ քուրս է։ Ես ամեն օր ձեզի նայում եմ, ամեն օր քո խոսալը տենում եմ։ Ավելի այլ իրիկուն էլ տեսա քույրերը։ Ավտոյի մեջից մամաս ասում է, այդ կնիկը ասում է հեռու է, գնա իրանից վերջ։ Ապրի իմ աղջիկը։ Մի հատ էլ ես ծախեմ, ինչ կլի սուրբ Խեղարտակում ուրազը։ Հեսա։ Բան չկա, ես մի հատ Ապրես, մորկու ջան, ապրես։ Ես մի հատ էլ։ Տուր, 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 տուր։ Ապրես դու, մեռնեմ ջանի։ Լավ է։ Մի հազար էլ պիտի տաս պոպոկով։ Էսի կային տանեմ տեղավորսեմ էլի, Մեռնեմ ջանի, սուրբ շուջուխտա։ Լավ։ Հեսա տենամ ով ա ուզում տալ, գան տանեն, դու տանեն։ Եղավ, եղավ։ Տեսա մեկին գնացի, երկու հատ բերեցի։ Մամա ջան, մորքունը ամեն մեր հետևորդներն են։ Ասես, ինչքան ասես, ինչքան տվեց։ Ասում էր, արի, էժան եմ տալու։ Էժան տվեց, այս մորքունը, էմի մորքունը թանկ տվեց, պոպոքով էր թանկը։ Դե պոպոքովը թանկ է։ Հա։ Պոպոքով թանկ, ապրեն մորքուները։ Հեռու են իրանք, են դեմից լավ են առևտրում, մեզ հետև այդքան մարդ չի գալի։ Ճիշտ է ասում։ Թթու լավաշ էլ առաջարկում են մորքուն, ես չեմ սիրում թթու լավաշը։ Մամայիս բարեկամը։ Բարև, բարև մորքու ջան, ո՞նց ես, ցավը տանեմ, ո՞նց ես։ Բանա, լույս ջան, այն ձոթիկի տակը մնաքուր ես։ Տեսար ինչ արեց, չէ՞, անձրևն եկավ խանգարեց։ Ինչ անեմ, վերցնեմ օգնեմ։ Հա, ծածկում ես, դե։ Հա, բա ինչ, քլեք, քլեք։ Հավաքանք, հա, ոնց, են Արարատն էլ եկավ, լավ, գնացինք։ Գնացինք, գնացինք։ Բոլոր տեղում են։ Չիգուրգեն ենք անձրև, հիմա ոնց են գալու։ Չէ, ինչ անձրև, այն յանը տես բաց է։ Դիմացը բաց է, դե բան չկա։ Մենք ուղղակի, դե Գեղարդը բան է, սար տեղ է, էլի։ Մենք հիմա սարում ենք։ Քնես։ Քնի, հա։ Քնել ա, մենք ամենը չէ, մտնելուց կվարդան կգացենք։ Տամ ավտոն ես բախչի մեջ քշես, սորվես։ Ինչ բան։ Անձրև է գալիս։ Ջահե։ Չէ՞ մտել։ Չէ, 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 Նարդո, Անդո, Անդո։ Արի ապրես։ Էդի տարար։ Տարար դե չես բերի էդի։ Այն ուտենք քանի շուտ ապրի։ Էսի նոր ա հասե, գիտես, սառից նոր են խաղալ։ Մար։ Մեջը ծիրան կա։ Ո՞վ կա։ Երեխեներն ա։ Հա, էս էլ Ֆուրաժի կրավատ է։ Մարիանան ա մեջ։ Այ սիրա, սիրա թուզն է եկել, Մարիա ջան։ Իմ աղջիկ, թուզ կա այստեղ, կուտես։ Թուզն է, էդի ես լսել եմ, ես թզից լսել եմ։ Երեխես, ա։ Ստեղ ա, կգնաս կուտես։ Ապրի Արմեն, ապրի։ Օգտվես։ Շատ ավանն ապրի։ Էսի մեր խնամու ծիրանն ա։ Մեր չեմպիոնի հոկվարն ա բերել։ Ծիրանը թե բանը, խաղողը։ Չէ, խաղողը մեր աղբորն ա։ Ես բոլոր տեսակի մրգեր իմ աղջիկ։ Էսի խոսք ես տալիս, լավ ուտը կաս։ Հա։ Հա, անձրև կա։ Այ չմրցես հանկարծ։ Ես ասում եմ, պարկ եմ հանգստանամ։ Գիշեր երբ են քնում, չեն քնում։ Քավոր, քավոր ջան, արի։ Աշոտ ջան, ինչ քեզ, օրա, Սուր ջան, ստես։ Հիմա դե ստե չէիր, ապրես։ Ես քեզի ողջապետ սիգնալ տվեցի։ Այա, դու էիր։ Ես էլ ասում եմ, ով սիգնալ տվեց, բարև, բարև եկար։ Բարև, աղջիկ։ Ասում եմ, որ քեզ պետք է գերեզկացնի։ Հա։ Ապեր ուրեմն դու էիր սիգնալ տվել, ասում եմ ով սիգնալ տվեց, ինչ բան եմ դու։ Բան, ջան։ Վերջ եկանք, հանդիպեցինք, ստեցել։ Բանի թող հեսա դասավորեն, բան անեն։ Այո, այո, նկարվենք մի հատ։ Անմահանանք։ Հեռախոսը մեզ նկարում։ Թե հեռախոս թող ես։ Ժորժ, որտե թունդիրը դունդ է, չէ՞։ Ընդունելի մատաղալի։ Այ կամ։ Ընդունելի մատաղալի։ Ժորժ, արի տանք, բոլ այպես։ Օրքույս տնենա, ուտող, խմող։ Հազար բարի ցավը տանեմ։ По-русски можно? По-русски, он из России, да. А, добро пожаловать к нам. Спасибо. Тебе тоже. Спасибо, дорогой мой. Он тоже по-русски говорит. Основной намек тут. Չկցեք մեր ախպարը, չկցեք։ Հետևորդից չմեռցնեք։ Կացեք հետևորդին կորցնեք։ Համջան։ Ջանա, բեր որ բոլոր։ Մեր հարգելի համանդալ է։ Այո, այո։ Ուրախ եմ, Արտակ ջան, ո՞նց ես։ Ես էլ նմանապես շատ լավ։ Մերսի։ Նստենք։ Դե քելե, քելե, լավ, գնացինք։ Ասում ես որ մեկ հատ խաշում ենք կերեն։ Խաշում ենք կերեն, բաժակ բանակ խմել։ Ընդունելի մատաղելի։ Գնացինք, խոհանոցը գտանք, խաշում են, որ դեպում են բոմբա վատարինք հելա։ Բայց լավն էր, չէ՞, ընկերս։ Խաշում են անմահական։ Դե քելե։ Ես նայ, որտեղ ենք նստում նորից ամ, խայտարակ մի արա մեզ։ Բան իմ աղջիկ, ստե ես դու։ Բան իմ աղջիկ, բարև, սոդոն։ Ես երբ ես եկել։ Նոր եկա։ Բարև ձեզ, պապա, բարև, մամա, բարև, քուրիկ, բարև, քերի։ Բարեկամ։ Անյա, Անյա։ Դե արի, խավոր ջան, արի։ Հեյ, նայ որտեղ, դե նա թամադա ես դու այսօր։ Այսօր թամադա ես դու։ Բարև, քուրս։ Նստի։ Բարև ձեզ, բարև, քուրս, բարև։ Ո՞նց եք։ Շատ, շատ սիրուն սեղան է, նորմալ, ակուրատ, տեղին։ Զարաս մոդելը։ Հələ ես կնգան նայ, ես կնգան նայ։ Կյանքս։ Կյանքը ռեստորաններում։ Կյանքը ռեստորաններում է մեծացել։ Յա, Լիլիկ, բարև։ Մայրամիկը, բարև։ Չէ, տեսել։ Բարև, խավորակին, դու ես։ Բարև, խավորակին։ Բարև, ցավոտ։ Ո՞նց ես, ցավոտ։ Լավ, լավ։ Բայց քեզի խավոր սազում։ Սազում է, չէ՞, ովե։ Խավոր ես դու էլի։ Վատիկանի խավոր է։ Վատիկանի խավոր է, ինքը։ Օսկար։ Սալայն Օսկար։ Greek family. Էսա Վարդանը, Կոստա։ Greek family. Κώστα με. Από εδώ όλα βλέπεις. Եկել եմ մոտիկից ողջ։ Հա, ասում եմ, Հովոյին Բելգիայում խաշ եմ պարկ, ինչ պիտի անեմ։ Ախպեր եկան խաշի կասպիտի վրա հանդիպան։ Բայց մենակ Հովոյին։ Ջեր մեռնեմ ձեզ, դուք բան չեք անում։ Այ մարդ, դու սանտիայի տակ եք։ Դու կովե ես խմել, կովե։ Սանտիայի կարակ, համեցեք։ Ես սաղ զարին ես կերավել եմ։ Հազի։ Դու էլ լսի, լավ լսի։ Դու կովե ես խմելու։ Ինչ։ Կովե։ Ես տենց եմ հասկացել, կովեն է որ հասկացել։ Գնացել եմ դե։ Երեխան չի կախում, ես կախում, ձեռք չէ, բռնեմ, չի կախում։ Հա, բադողան կեր։ Կդնեմ, կտամ, Հեսա մի հատ վիդեո։ Ընձ կտի նկարի, ես։ Այստեղ ուզում ես աղջիկներին տուն։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարով եկաք։ Բարև ախպեր։ Ես տեսա դուք Գեղարդում եք, բարև, սաղ, բարև։ Լավ է։ Լավ, մեռնեմ ջան։ Հա։ Կբերես Վարդան ջան չանդակին։ Ես Գեղարդում տեսա ձեզ, բայց հա։ Instagram-ը խաբար ա տալի։ Վայ, մեր շշեց։ Մեր շշեց։ Ո՞նց ես։ Սկիպի տունը։ Սկիպի տունը։ Այ, ինչ եք տվել տունը։ Ո՞նց ես։ Լավ ես, լավ, լավ, լավ։ Սա գինի։ Տիկնայք և պարոնայք, երեկոյի հարգելի ներկաներ, հարգարժան հյուրեր, ձեզ սիրով և սրտանց բոլորին ողջունում եմ և բարի գալուստ մաղթում Կարասներ ռեստորանային համալիրի այս գեղեցիկ սրահ։ Այսօր 21-ն է սեպտեմբերի 2025 թվական։ Կարասներ ռեստորանային համալիրի լայն դռները բացանել Դանիելյաններ և Անտոնյաններ Ասկերդաստանի հարազատների առջև միասին ներկա գտնվելով մի գեղեցիկ միջոցառման, որի խորագիրն է Սուրբ Մկրտության արարողություն։ Եվ այսպես, հարգելիներս, այսօր Սուրբ Գեղարդավանք հայ առաքելական եկեղեցում Աստծու կամարների, Տիրոջ խաչի և մեր արգաշանքավորի մեր հովի ներկայությամբ մեր փոքրիկ բալիկը մեր Լիլիա Արարատի Դանիելյանը մկրտվեց, դարձավ իսկական հայ քրիստոնյա։ Ես խնդրեմ ամենաջերմ ծափահարիչները այդ գեղեցիկ առիթով բարձր ծափահարեք։ Եվ ինչպես հենց այսօր տրված Սուրբ Մկրտության օրը։ Հարգելիներս, այսօր մեր փոքրիկ Լիլիայի եղբոր, մեր շատ սիրելի Արամ Արարատի Դանիելյանի ծննդյան 14 ամյակն է։ Մի հատ էլ ծափահարություն Արամին, բարձր ծափահարենք։ Մենք ինչ հարգելիներս տեսնում եմ, հարմար տեղավորվել ենք և ում ենք սպասում, մենք սպասում ենք երեկոյի ամենակարևոր, ամենագլխավոր մասնակիցներին։ Եվ առաջին իրավունքով ես իհարկե ձեր ջերմ բարձր ծափերի ներքո ուզում եմ սրահ հրավիրենք հոգևոր ծնողներին։ Դիմավորենք Հովիկ, Արմինե Բաղդասարյաններ, էլ ինչ օժակ հայկական, առանց խավոր պատմական ծափահարությունները։ ԵՒ հրեշտակների ուղեկցությամբ։ Դիմավորում ենք մեր փոքրիկ Լիլիային Մկրտյանին, դիմավորում ենք մեր հոբելյանին Արամին, ծնողների Արարատի Քրիստինեի հետ միասին և նաև ծափահարությունը հրեշտակներին, բարձր ծափահարություններ, դիմավորենք։ Երկնքին ժպտաց խարի, ճերմակ թևերով, երբ աղոթքը տարածվեց։ Օրինի սուրբ տոնը, շնորհավոր հոգևոր Ձեզ սուրբ տոնը, շնորհակալություն, ծափահարություն ևս մեկ անգամ մեր մկրտյալ Վանիկին, ծնողներին, եղբորը և նաև մեր հրեշտակներին։ Եվ ես ունեմ մի գեղեցիկ առաջարկ, իհարկե, Արադ ջան, ես ուզում եմ հրավիրենք հրեշտակներին, կունենանք հոգևոր ծնողների հետ միասին մի գեղեցիկ լուսանկար, նոր հրաժեշտ կտանք մեր հրեշտակներին։ Եկող բոլորով իրար հետ միասին, բայց ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել մեր հարգարժան մեր Հովիկ Բաղդասարյանի վստահության համար, անոնք եղեք իհարկե, այո, հաճելի երեկո կունենանք, բոլորի կենացն էլ կառաջարկենք։ Բայց էլ ինչ ուրախ միջոցառում առանց երկիրացան, առանց լուսանկարվելու և իզոնեկարանման, բայց մեր շքախումբը ուզում եմ տեղեկացնել, մի փոքր նեղացկոտ է։ Ես առաջարկում եմ ծափահարենք տաղանդավոր DJ, իհարկե այսօրվա այս գեղեցիկ պահերից։ Շնորհակալ ունենանք անցնելու մեր երեկոյի տոնական մասին։ Երեկոն էլ ավելի տոնական, էլ ավելի ուրախ կլիներ, իհարկե, եթե այսօր ողջ առողջ լիներ։ Եվ այսօր մեր կողքին լիներ մեր մկրտյալ Վանիկի, մեր հոբելյալ Վանիկի Հովիկ պապիկը։ Եկեք մի պահ կտրվենք այս ուրախ երեկոյից, հիշենք և հիշատակենք մեր Հովիկ պապիկին։ Հիշենք եւ հիշատակենք իհարկե մեր թագավորի օրինի հայրիկին, Սամվել հայրիկին եւ իրենց գլխավորության բոլոր անցողներին։ Հիշենք եւ չասենք, թե նրանք չկան։ Կանանց հարգելի տղամարդկանց ես խնդրեմ, մեր գովերարության հարգենք մեր Հովիկ պապիկին, մեր Սամվել պապիկի գլխավորության բոլոր անցողներին։ Ձեզ մեծ հարգանքի համար, սա որպես հարգանքի տուրք է լռության րոպե, այս լռության րոպեից հետո ես երեկոյի տոնական կենացներ կառաջարկեմ։ Շնորհակալություն ձեզ մեծ հարգանքի համար, կարող ենք համար տեղավորվել։ Բարի ժամանց ծամերը տալիս։ Հեսա քեզ դամադա եք դրել։ Խավոր Գուգո, դու պատկերացնում եք ինչ ասաց։ Դու ճիշտ ընտրություն ես արել։ Ապեր ինչ էլ ասա, որտեղ է կնքվել, ասա որտեղ ես կնքվել, ասա։ Որտեղ։ Ռոմի պապն է կնքել։ Ինչ ասում։ Բա դու գիտես Որ մեկը։ Ամենաառաջինը, որ դու հիշում ես։ Այդ հա, այդ գիտեմ ես։ Դե որ եկավ Հայաստան, օծեց են եկեղեցիները, Սուրբ Սարգսի։ Ժան-Պոլ երկուսը չէ։ Ոնց էր, եթե որ մեկն էր, որ քեզ որ կնքել էր։ Ռոմի պապի։ Ռոմի պապը, Վատիկա, Պաուլը, Պաուլի պապ։ Պաուլի պապ։ 91 թվին։ Բա դրա համար, բա դու գիտես ինչ խավորը, խավորը փեչատով խավորը։ Բարի ժամանց, բարի ժամանց։ Բարի ժամանց։ Ո՞չ վարորդ ունի։ Երեկ հետը ծանոթացել եմ։ Ո, ժողովուրդ ջան, բարի ժամանց։ Ասում եմ գնա շուտ մոտո ջնջի, քանի շուտ է։ Ես գումար համար չեմ զիում, ուրիշ բան կջնջեմ։ Էդի գումար չի։ Այս լիմոնը մեջն եմ տեսել ոնց որ, հա։ Արդեն լիմոնը մեջն է ոնց որ։ Նշանակենք մեր այս գեղեցիկ երեկոն։ Եվ կխնդրեմ ասենք բաժանվել ուզում եմ կենաց առաջարկել մեր այսօրվա այս գեղեցիկ երեկոյի ամենանվիրական, ամենանպատակային, ամենից լավ և ամենից շատ սպասված կենացներից մեր մկրտյալ Բալիկի, մեր Լիլիայի կենացն ենք առաջարկում։ Եվ շնորհավորենք հոգևոր ծնունդը, շնորհավորենք այդ սուրբ կանաչ Մեռոնը։ Ճիշտ ասած, մենք այսպես նախատեսել ենք, որ մեր փոքրիկ Բալիկի հետ միասին յուրաքանչյուր սեղանի գլխաբերում պիտի մոտենանք, բայց մեր փոքրիկ Բալիկը լաց է լինում, մի փոքր կամակորություն արեց, բայց հոգ չէ, եկեք ծափերով ողջունենք, բարձր ծափարություն ասիագրենք մեր մկրտյալին, շնորհավորենք այդ սուրբ կանաչ Մեռոնը։ Հասուն կամքով և օրհնության կնունք արվեց այս հայկական ընտանիքում։ Տիրոջ խաչի, սուրբ զորության և Մեռոնի սուրբ օծության։ Հարգելի ներկաներ, ես հենց նոր խոհանոցից եկա, ինձ հիշեցին, որ պատրաստ է։ Ճիշտ ասած, այդպես արագ-արագ եկա, մոռացա հարցնել, ինչն է պատրաստ։ Մենք ինչեր ենք սպասում ամենից անհրաժեշտ։ Խոհանոցից եկա, ասեցին պատրաստ է։ Այո, խորովածի, ուրեմն ես խորովածն եմ, ես պատրաստ եմ, պիտի բարձրաձայնել։ Երաժիշտը պատրաստ է, տեսնենք քավորը պատրաստ է, թե ոչ։ Քավորը պատրաստ, քավորն էլ է պատրաստ։ Այո, միշտ էլ պաշտել սիրում ենք ամբողջը։ Մենք հիշեցին, որ պատրաստ է մեր հայկական խորովածը։ Մենք ասում ենք խորոված հոնանոց։ Միակ ուտեստը մեր հայկական խոհանոցում, որ Dillo sì, dillo sì. Νομίζω ότι περνάω τέλεια. Θα ξανάρθω τα Χριστούγεννα, το Πάσχα και το καλοκαίρι. Α, βέβαια. Αυτά. Խորովածը, դիմավորենք։